հատեցնում մարդու հարգանք ու սերնա։ Երբ որ սեր ալինում, սեղանը առատա լինում։ Հնդրում եմ, որ միշտ սերը պահպանեք։ Ամբողջ մեր հարազատության համար եղեք մեկ մարդ։ Անուշ լինի բոլորի առողջություն, աշխատանքների մեջ հաջողություն, մեզ է շնորհակալին, որ աստված սեղանին արժանացրեց։ Today we're going to perform a dance for Thanksgiving. The dance we're going to perform is called Slay With Me, starring Emma Stepjan and Mary. Have a happy Thanksgiving and enjoy the day. Hit!